Գիտեք, որ Սուր Գիրքը գրվել եւ ավարտվել է 95-ից 96 թվականներին։ Վերջի գիրն է եղել, հա, Հովհաննեսի նամակը։ Բայց այն հավաքվել է մեկ գրքում Աստվածաշնչում 368-ից 382 թվականները, որ վերջը հավաքել են այստեղից այդտեղից վերջապես դարձել է գիրք։ Իսկ 1205 թվականից մինչև 1228 թվականներին Քենթերբերի arczepiskopos Ստեֆան Լանգտոնը հին եւ նոր կտակարանները բաժանել է գլուխների, որտեղ այն ժամանակ չի եղել ոչ գլուխներ, ոչ համարներ, եղել է ուղղակի Եսայի մարգարե, չգիտեմ, Մատթեոս, Հովհաննես, այսպես է եղել։ Մասորեթները, հրեա գիտնականները հին կտակարանը, եբրայերեն տեքստը համարակարգել են 9-ից 10-րդ դարերում։ Նոր կտակարանը համարների է վերածվել ֆրանսիացի տպագրիչ Ռոբերտ Էդստեյնի կողմից 1551 թվականից 1055 թվականը։ Գիտեք ինչու սա ասացի։ 33-րդ համարը իրականում ավարտվում է այսպես, որովհետև Աստված խռովության Աստված չէ, այլ խաղաղության, վերջակետ։ Որովհետև տեսեք, չի կարող, հա, չի կարող հնչել այսպես, որ գրված է։ Եկեք մի հատ կարդանք, հա, որովհետև մեկ առ մեկ մարգարեություն անեք, որ բոլորն էլ սովորեն ու բոլորն էլ մխիթարվեն։ Եվ մարգարեների հոգիները ենթարկվում են մարգարեներին, որովհետև Աստված խռովության Աստված չէ, այլ խաղաղության։ Ինչպես սրբերի բոլոր եկեղեցիներում, այսինքն ինչ է ստացվում, Կարախի, սրբերի Էնյուզ եկեղեցիներում Աստված խաղաղության Աստված չլինի, չէ, նայեք, իրականում 33 համարի վերջի հատվածը դա 34 համարի սկիզբն է։ Եվ այս մարդիկ, ովքեր որ բաժանել են գլուխների, համարակալել են, դրանք մարդիկ են, որ երբեք անգամ արել են սխալներ։ Այսպես է հնչում. ինչպես սրբերի բոլոր եկեղեցիներում, այնպես էլ ձեր մոտ թող կանայք եկեղեցիներում լուռ մնան։ Հենց իրական հնչողությունը հենց այս ձև է, ոչ թե օրինակի համար, որ ասում է, հա, թող որովհետև Աստված խռովության Աստված չէ, այլ խաղաղության, ինչպես սրբերի բոլոր եկեղեցիներում։ Սա սխալ վերջաբան է, պատկերացնում եք։ Հիմա տեսեք, սրանով Պողոսը ընդգծեց, որ սկզբունքը տեղական չէր որոշվում աշխարհագրական պայմաններով կամ մշակութային միջավայրով, այլ ընդունված էր սրբերի բոլոր եկեղեցիներում, որ կանայք պետք է լուռ մնան։ Եկեղեցու համար Աստծո կողմից սահմանված կարգի համաձայն կանայք պետք է հնազանդ լինեն, ինչպես ասում է օրենքը։ Եվ այս հնազանդությունը կապում է կանանց եկեղեցում որպես ուսուցիչ, քարոզիչ լինելու հետ եւ եկեղեցում լուռ մնալու հետ։ Այս սկզբունքը սկզբնապես սովորեցվել է հին կտակարանում, իսկ այժմ այն հաստատվել է նոր կտակարանում։ Այս սկզբունքի համաձայն կանանց թույլատրված չէր խոսել հրեական ժողովարաններում։ Անկման հիմնական հետևանքներից մեկը կանանց ենթարկեցումն էր, օրինակ Ծննդոց 3-րդ գլուխ 16 համարում, տեսեք ինչ է ասում, 3-րդ գլուխ 16 համարը։ Կնոջն ասաց Աստված. խիստ շատացնելու եմ քո ցավերն ու հղիությունը, ցավով ես զավակ ծնելու եւ քո ցանկությունը դեպի քո ամուսինն է լինելու, նա իշխելու է քո վրա։ Պողոսը հստակորեն խոսեց այս թեմայով հովական գրքերում։ Տեսեք, այսօր շատերն ասում են, գիտեք ինչ, մենակ խնդիրը այստեղ իբրև Կորինթոսի եկեղեցում, խնդիրը մենակ այն էր, որ եկեղեցում կային կանայք, ովքեր եկեղեցում ուղղակի ձայներ են հանում, բամբասում էին, փսփսում էին, այսպես մեկնաբանություններ եմ լսել, եւ դրա համար Պողոս ասում էր կանայք թող եկեղեցում լուռ մնան, բայց մենք հիմա քննենք։ Տեսեք, եթե մենակ մենք ունենայինք միայն այդ երկու բառը, բայց այնտեղ էլ կոնտեքստում լավ հեսա կհասկանանք։
ու չունենայինք արդեն հաջորդ նամակներում այսպիսի գրառումներ, միգուցե ինչ-որ կոմպրոմիսների գնայինք, բայց տեսեք ինչ է գրում առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ 11-ից 12 համարներում. Կինը թող սովորի լռությամբ եւ ամենայն հնազանդությամբ, կնոջը չեն թույլատրում, որ սովորեցնի, ոչ էլ հեղինակություն վերցնի ամուսնու վրա, այլ լուռ մնա, կնոջը չեն թույլատրում սովորեցնի։ Պողոսի փաստարկները հիմնված են ոչ թե մշակույթային նորմերի, որ ասենք մենակ Կորինթոսի եկեղեցիներ, այլ երկու հիմնարար պատմական փաստերի վրա։ Ադամը նախ ստեղծվեց, ապա Եվան։ Երկրորդը Ադամը չխաբվեց, այլ կինը 13-14 համարներում, որովհետև նախ Ադամը ստեղծվեց եւ հետո Եվան, եւ Ադամը չխաբվեց, այլ կինը խաբվեց, հանցանք գործեց։ Տղամարդիկ պետք է առաջնորդեն սիրով, կանայք սիրով հնազանդվեն։ Սա Աստծո ծրագիրն է։ Պատահական չէ, որ ինչպես Կորինթոսի եկեղեցին, այսօր էլ շատ եկեղեցիներ, որոնք կիրառում են կեղծ լեզուների եւ բժշկության այս պարգևները, թույլ են տալիս կանանց խոսել, քարոզել, հովություն անել, որպես ուսուցիչ լինել եկեղեցում։ Իրականում շատ խարիզմատիկ խմբեր, ինչպես նաև բազմաթիվ աղանդներ, որոնք աղավաղել են Քրիստոսի ուսմունքները, հիմնադրել են կանանց կողմից, եւ հենց 1906 թվականին երկու աղջիկներ էին, որ այս լեզուների չարիքը բերեցին քրիստոնեություն։ Երբ կանայք զավթում են Աստծո կողմից տղամարդկանց համար նախատեսված դերը, նրանք անխուսափելիորեն սխալվում են խախտելով Աստվածաշնչյան պատվիրանները։ Բոլոր լեզուներով աղոթող եկեղեցիների հետ, երբ խոսում ես այս թեմայով, որ Աստված արգելում է կնոջը եկեղեցում քարոզել, հովություն անել եւ ցույց ես տալիս համարներով, մեջ են բերում Գաղատացիների 3-րդ գլուխ 28 համարը։ Գաղատացիների 3-րդ գլուխ 28 համարը եւ ինչ են ասում, տեսեք։ Թե սա ինչ կապ ունի կնոջ քարոզչության հետ, չգիտեմ։ Այսուհետև ոչ հրյա կա, ոչ էլ հույն, ոչ ծառա կա, ոչ էլ ազատ, ոչ արու կա, ոչ էլ էգ, որովհետև բոլորդ մեկ եք Հիսուս Քրիստոսի մեջ։ Ամեն։ Բայց ինչպես միշտ, այնպես էլ այս համարները մեկնաբանում են ըստ իրենց քմահաճույքի, այլ ոչ թե այն նպատակով, որով որ գրվել է։ Այստեղ չի ասում, որ բոլորը կարող են հովիվներ լինել, կին թե տղամարդ։ Այստեղ խոսքը այն մասին է, որ ոչ ոք հոգևորապես չի համարվում մյուսներից բարձր կամ ցածր։ Աստծո աչքում հավատացյալ հրեան ավելի արտոնություններ չունի, քան հավատացյալ հեթանոսը։ Պատկերացնում եք ինչի մասին է խոսում։ Գիտեք, որ շատ հրեաններ ժամանակին, միգուցե մինչև հիմա, աղոթում են շնորհակալություն հայտնելով Աստծուն, որ իրենք ոչ հեթանոսներ են ծնվել, ոչ ստրուկներ եւ ոչ էլ կին։ Պատկերացնում եք։ Սակայն Պողոսը մերժում է այս տարբերությունները եւ հայտարարում, որ Քրիստոսի մարմնում դրանք մարդուն չեն տալիս որևէ հոգևոր արտոնություն կամ հատուկ կարգավիճակի իրավունք։ Այսինքն, որպես հոգևոր էակներ, բոլորս ենք հավասար, եւ նա բոլորիս է սիրում նույնպես, բայց եկեղեցում ծառայության դերերը տարբեր են, եւ Աստվածաշնչում մենք չենք տեսնում, որ Տերը իր եկեղեցում նշանակեց հովուհիներ, երեցուհիներ, այլ հովիվներ եւ երեցներ։ Բայց խարիզմատներին դա չի հետաքրքրում եւ նենգաբար ստում են, ասում են, որ Տերն է իրենց առաջնորդել հովություն անելու։ Այսինքն իրենց պատկերացումով Տերը գործում է իր խոսքին հակառակ, իր խոսքից հակառակ է գործում։ Այո, կան շատ շնորհալի քույրեր, ովքեր փրկության ավետարան են քարոզում աշխատանքի վայրում, այսինքն վկայում են մարդկանց բերեն դեպի բարի լուրը։ Հարևանների, բարեկամների մեջ սովորեցնում են եկեղեցու մանուկներին, բայց
եկեղեցում հովիվ առաջնորդ, դրանք տարբեր հասկացողություններ են, հասկանում եք։ Առաջի Կորինթացիների 11-րդ գլուխ 3-րդ համարում այսպես է ասում. բայց կամենում եմ, որ դուք գիտենաք, որ ամեն տղամարդու գլուխը Քրիստոսն է, կնոջ գլուխը ամուսինը, Քրիստոսի գլուխը Աստված։ Այս սկզբունքը չպետք է խախտել։ Այս կարգը ուրեմն պետք է արկա լինի նաև նրա եկեղեցում, ասում է։ Երբ Աստծո կարգի որևէ մասը մերժվում կամ անտեսվում է, եկեղեցին թուլանում է եւ Աստծո անունը անարգվում է։ Ճիշտ այնպես, ինչպես Աստծո հոգին չի կարող կառավարել մի եկեղեցի, որտեղ տիրում է անկարգություն եւ քաոս, այնպես էլ նա չի կարող կառավարել մի եկեղեցի, որտեղ կանայք ստանձնում են այդ դերը, որոնք Աստված նախատեսել էր տղամարդկանց համար։ Եվ ի վերջո մենք ունենք 66 գիրք, 40 հեղինակներ եւ երբեք մենք չենք տեսնում կնոջ քարոզներ, կնոջ գրքեր, այսինքն այս ամենը եւս փաստարկ է, որ Աստված կին առաջնորդներ երբեք չի դրել իր եկեղեցում, իր հին ուխտի մեջ, թե նոր ուխտի մեջ։ Եվ ի վերջո Աստված չի կարող առաջնորդել մի եկեղեցու, որտեղ իր խոսքը ծռվում է։ Նա կեղծ ուսմունքով ճիշտ հավատացյալներ չի դարձնում։ Այսպիսի շատ համայնքներ կարող են բոլորից բարձր գոռալ, թե ճշմարտության վրա է հիմնված իրենց եկեղեցին, թե Աստված է առաջնորդում իրենց, Սուրբ գրքից դուրս ոչ մի բան չեն քարոզում, եւ ասեն, որ շատերը կհավատան իրենց։ Բայց հարցն այն է, ովքեր են այդ հավատացողները իրենց։ Մարդիկ, ովքեր Աստվածաշունչը ոչ կարդում են, ոչ էլ ուսումնասիրում։ 35-րդ համարի վերջում ասում է, որովհետև եկեղեցում կնոջը վայել չէ խոսել։ Այս բառը նկարագրում է այսխրոն բառը, որը նշանակում է ամոթալի, անպատվաբեր, նողկալի, անպարկեշտ, տգեղ եւ զզվելի։ Բնագրի արտահայտությունն է։ Այս արտահայտությունը կասկած չի թողնում այն մասին, այն իմաստի վերաբերյալ, որ կինը չպետք է քարոզի եկեղեցում, առավել եւս հովություն անի։ Այնպես որ այն ինչը տիրոջ համար զզվելի, անպարկեշտ, տգեղ եւ նողկալի է, նույնը պետք է լինի սրբերի բոլոր եկեղեցիներում, ինչպես ասած 33 համարի վերջի մասը։ Աստված եկեղեցում հաստատել է տղամարդկանց եւ կանանց դերի կարգն ու հավասարակշռությունը եւ Աստծո կարգադրությունները չեն կարող խախտվել։ Եթե կինը ստանձնում է տղամարդու դերը, քանի որ տղամարդը անտեսել է այդ դերը, նա պարզապես սրում է ուղակի խնդիրը։ Այստեղ կինը չի կարող փոխարինել տղամարդուն։ Աստված հաճախ կանանց օգտագործում էր այնպիսի առաջնորդություններում, որոնք տղամարդիկ մերժում էին, բայց նա երբեք նրանց չի ստիպել կատարել տղամարդկանց տրված դերը։ Անդամակցության հանդիպումների եւ Աստվածաշնչի ուսումնասիրությունների ժամանակ տղամարդիկ եւ կանայք հավասարապես կիսում են իրենց մտքերով եւ ճշմարտությունների վերաբերյալ իրենց հասկացողությամբ։ Օրինակ, երեք մենք սերտողություն ենք անում, քույրերն են խոսում, եղբայրներն են խոսում։ Սա նորմալ է։ Տերը չի արգելում, որ կինը թող մուսուլմանների պես, հա, կին դու ընդհանրապես մի խոսա։ Պարզապես հովություն, քարոզիչ, ուսուցիչ դա չպետք է լինի։ Սակայն երբ եկեղեցին հավաքվում է Աստծուն երկրպագելու, նրա չափանիշները հստակ են։ Առաջնորդության դերը պատկանում է միայն տղամարդկանց։ Ըստ երևույթին Կորինթացի հավատացյալներից շատերը, թե տղամարդիկ, թե կանայք, վիճաբանել են Պողոսի հետ հենց այս հարցի շուրջ։ Նրանք որոշել են հետևել իրենց սեփական սկզբունքներին եւ չափանիշներին անկախ նրանից, թե ինչ է ասել առաքյալը կամ այլ հոգևորապես հասուն առաջնորդները։ Իր հպարտությամբ եւ ամբարտավանությամբ այս եկեղեցին ցանկանում էր լինել ինքնուրույն։ Ուզում էր ինքն իր որոշումները կայացնել, թե որն է ճիշտ, իսկ որը սխալ։
Այսօրվա խարիզմատների պես նրանք վարվում են այնպես, կարծես գտել էին ճշմարտության արմատը եւ դրանով իսկ մարտահրավեր էին նետում Աստծո կանոններին։ Ինչպես կորինթացիները, այնպես էլ այսօրվա խարիզմատիկ շարժումը իրենց սուրբ գրքից վեր էին դասում կամ անտեսելով այն, կամ մեկնաբանելով այն իրենց նախապաշարմունքներին համապատասխան։ Այսպիսով Պողոսը նրանց խայթում է հեգնական հանդիմանությամբ, ինչը նա նախկինում չէր արել երբեք։ 36 համարը, տեսեք ինչ է ասում. Միթե Աստծո խոսքը ձեզանից դուրս եկավ, կամ միայն ձեզ հասավ։ Պողոսի ասածը հետևյալն է. դուք եք գրել Աստծո խոսքը, որ ինչպես ուզում եք այդպես եք մեկնաբանում։ Եվ եթե դուք չեք գրել, ուրեմն հնազանդ եղեք խոսքին, այլ ոչ թե նոր մտքեր մտցրեք խոսքի մեջ, որը գոյություն չունի։ Եվ այսօր ինչ եք տեսնում, մենք այսօր այնքան ենք այսպիսի բաների հետ բախվում, որ կարծես իրոքից իրանցից է դուրս եկել։ Ես ասում եմ, ես կորինթացիների նամակը երբ որ ուսումնասիրում քարոզում եմ, միգուցե դուք իմ հետ մեկտեղ։ Ես անկեղծ եմ ասում, ես բառից բուն իմաստով տեսնում եմ կյանքի խոսքին, տեսնում եմ Վերնատանը, Կարեն Թադևոսյանին եմ տեսնում, Գոռ Մեխակյանին եմ տեսնում, Սևակին եւ այսինքն այս խարիզմատներին ես տեսնում եմ այս համայնքներում։ Կարծես Պողոսը իրանց մասին գրած լինի։ Այսինքն այսօրվա շատ իրենց եկեղեցի կոչողներ չեն հասկանում կորինթացիների նամակը։ Իրենք ուղղակի լսել են, որ Կորինթոսը խառնակիչ եկեղեցի է, բայց չեն հասկանում ինչն էր խառնում։ Ինչն էր խառնում։ Գիտեք այս հարցը քանի օգու եմ տվել։ Գիտեք ինչու չգիտեն, որովհետև իրենց քարոզիչները սկզբից ի վեր կեղծ ուսմունքների վրա են հիմնել եկեղեցիները, եւ ժողովուրդը ինչ լսել, այն էլ սովորել է։ Եվ երբ մի բան ես ասում, որ դա չի կարելի, դա կարելի է, Սուրբ Գիրքը արգելում է, այսպես չի կարելի, ասում են, բայց մեր հովիվը այդպես է ասում։ Եվ չեն հասկանում, որ իրենք ավելի շատ հովվապաշտներ են դառել, քան աստվածապաշտներ։ Եվ այնինչ Պողոսը արգելում է այս եկեղեցուն, օրինակ լեզուներով աղոթելը, մարգարեանալը, հայտնություն տեսնելը, բժշկությունները, կին քարոզիչներ լինելը եւ այլ շատ բաներ, նրանք անում են ճիշտ հակառակը։ Այսինքն, ինչ Պողոսը արգելում է, նրանք անում են։ Եվ եթե երկու բառով բացատրեն կորինթացիների նամակը, այսպես կստացվի. այնինչ անում էր կորինթացիները, դուք մի արեք։